բարձրանում էր վերև, ավազների մեջ պտտվում էր, ու սարդերի ծառերի սաղարտներից իջնում էր ներքև, ու նորից հնչում էր հայ երգը, դերզորի երգը։ Դերզորում ծնված երգը, դերզոր գերթանք լալագին, մեր վիճակն է ողբագին, լույս մեջ կա, որ վարվի զուլում, ճամփուն վրա ավազի, լույս մեջ կա, որ վարվի ճամփուն վրա ավազի։ Ամբողջ ժամանակ մտածում եմ, ինչու իմ ժողովրդի հետ նման բան պատահեց, ինչու, այդ ինչուների ամբողջ շարքը քամիները բերում են ինձ, և ես գիշերները մտածում եմ, ապրում եմ քամիների հետ քնում, քամիների հետ ծնվում եմ նորից, առավոտյան։ Բայց կա մի անիրական երազ, մի անիրական սեր։ Հա, հիշեցի, Լուսին է, Լուսիկ, իմ երգչախմբից էր, Գուսան, Պոլսում, 300 հոգի։ Ախ, ինչ երգչախումբ, ինչ հրաշալի երգչախումբ։ Եվ մի աղջիկ լույս լուսին է։ Կոտորածի ժամանակ մի քանի փարատ վեցի, որ փրկվեն, կարծեմ մոր հետ պարտիզակ փախավ, ու այլևս ոչ մի լուրջ չունեցա այդ հրաշք Անուշիկ ձայնով աղջկանից և ընդհանրապես իմ գուսան երգչախմբից։ Ախ, այդ Էվսիս լերալ չակլար, Աստված ձեզ պիտի պատժի, մի ամբողջ ժողովրդի ուղեղը կերակ, բայց չմեռավ այդ ժողովուրդը։ Ախ, Լուսին է, ախ, Անուշիկ աղջիկ,
Եվ մի անիրական սեր, Կոմիտասյանը անիրական սեր, Գիշերները նստում էի աթոռին, ցուրտ էր, բայց հոգիս ջերմանում էր, երբ գալիս էին հեռու, հեռավոր Հայաստանից, բարեր, Անուշիկ բարեր, Ոսկեղենիկ բարեր, ու ինձ մոտ ծնվում էին անիրական սիրո, փոքրիկ բանաստեղծություններ, գրկում էի նրանց, ու ամբողջ ժամանակ ապրում նրանցով, և այս գիշեր իմ երազում քեզ հետ մեկտեղ պարեցինք, սեր ոգիներ Սուրբ Սեղանում մեղրամում էր շարեցին, ոսկե արծաթ ամպիծալեն նուրբ ու բարակ քող ճարեցինք, ինձի քեզի կարմիր կանաչ սիրո շապիկ կարեցինք, քեզ չսիրել գեհեն կորել ու կրակով հոգին փորել, քեզի սիրել դրախտ երթալ ու վարդերով քնանալ.
խելք են թողել ոչ միտք, ոչ խելք են թողել ոչ միտք, անհանգիստ բան եմ եղել, ուզում եմ դուրս, դուրս գալ այստեղից, բայց ճանապարհ չեմ գտնում, ուզում եմ բարձրանալ վեր, ուզում եմ լույս, լույս եմ ուզում, ուզում եմ արևի հետ ապրել, արևի հետ ապրել իմ հայ երկի հետ, բայց ճանապարհ չեմ գտնում, չեմ գտնում, միթե երկերս կմեռնեն, միթե երկերս կմեռնեն, Սողոմոն, ինչ ես ասում, երկերդ կմեռնեն, հայ երկը կմեռնի, իմ երկը կմեռնի, ալչակլար, ալչակլար, սրիկաներ, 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 սիրտս նման է փլացտներ, սիրտս նման է փլացտներ, կոտրեր գերաններ, խախտեր են սներ, բուն պիտի դնեն մջվայրը հավքեր, այդո լաչ տնավեր, այդո լաչ տնավեր, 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 զարհուրելի մռայլ էր այդ առավոտը, զարհուրելի մռայլ էր այդ առավոտը, ապրիլ 24, ապրիլ 24, իսկ պոլիսը քնած էր, քնած էր, խաղաղ, հանգիստ, կարծես թե ոչինչ չէր պատահել այս աշխարհում, պոլսում, իմ Հայաստանում, քնած պոլիս, և զարհուրելի առավոտ ապրիլ 24, հրաման մարձակված էր, հրաման մարձակված էր ու իկատար պիտի ացեր, հրաման մարձակված էր ու իկատար պիտի ացվեր, ու իկատար պիտի ացվեր, ոչ իր, ոչ իր, մարդկության ոչ իր, ոչ միայն իմ ժողովրդի, այլ նաև ամբողջ մարդկության ոչ իր, որ կախված էր Դամոկլյան սրի նման իմ ժողովրդի գլխին, պոլիս, ատում եմ քեզ, պոլիս, ոչ իր, որ մեկ բառով, ոչ իր, որ մեկ բառով կոչվում է, եղերն, thank you.
Տերին, սերին, զարգին քաչքեր, գուլացուցին իմ աչքեր, լույս դուր, հույս դուր, ասնա է իմ աչերու խնա է տերին, տերին, սերին. Հոտնան հովիվ տխոլում, ողն մոլոր կայլում էր անապատի միջով, օրեր, ժամեր, ամիսներ, անտեր, սոված, սովալուկ, անջուր, կայլում էր կայլում անապատի միջով, ինչ որ տեղ, դեղին ավազների վրա կարմիր անձև էր մաղում, ինչ որ տեղ կամին ելնում էր ավազների միջով, պտտվում էր ծաղարդների մեջ, ու նորից գնում ու կորչում դեր զորի կան։